Ինձ համար չարը դառնում է բարի, անգույն առօրյան մոգական երազ։ Սիրում եմ բոլոր գույներն աշխարհի, երկնային հեռուն ու աստղերն անհաս։ Ու շրջիկների երգերը անհոգ, վազքը կառքերի, փողոցի ուղին դառնում են հանկարծ հեռավոր ցնորք, որ երազել է պոետի հոգին։ Երբ համբուրում եմ շրթերը կնոջ, շրթեր, որ հազար մարդ է համբուրել, հավատում եմ ես, որ դրանք քրոջ շրթունքներն են կույս ու մաքուր են դեռ։ Ո՞վ կհասկանա պոետի ուղին, երբ փողոցներում թափառում է նա, նրա մենավոր աստղային հոգին ճախրում է հեռու երկնքի վրա։ Ո՞վ կհասկանա, թե ինչու է նա համբուրում նեխած շրթերը կնոջ, երբ նույն վայրկյանին աղոթում է նա ստվերի առաջ հեռավոր քրոջ։ Ո՞վ նրա տրտում երգը կլսի, երգը խելագար կամ ցնդած մարդու։ Բայց նա մեռնելիս կժպտա, կասի. «Օրհնություն քեզ, կյանք, հրաշք էիր դու»։